Բարիր թե կարող ես Ուշադրություն Մեկնարկել է դիտումների երկրորդ փուլը Աղվերանում են նրանք ովքեր շահել են հաջողության տոմսը Բայց սա դեռ սկիզբն է Արջևում ավելի բարդ փորձություններն են Նրանց շարքերը կնոսրանան ամենօր Եվ նախագծում կմնան միայն 26-ը Դիտումների երկրորդ փուլի ողջ ընթացքը գեղատեսիլ Աղվերանում Ամեն կիրակի ժամը 21-ին շնթի եթերում